Ungariaum, hai spa Gurgen Markarian Ispanutyan hamar tsma azatazrkman datapartvats Adrbejantsi spa Ramil Safarovin hungarakan ishkhanutyunere artahanznel en Adrbejan iphr patijja hayrenikum krelu hamar. Sakayn hents nuyn ore Adrbejani nakhagay Ilham Aliyev-n arten nerum e shnorel martaspanin. Հիշեցնեմ, որ 2004 թվականի փետրվարի 19-ին Հայաստանի զինված ուժերի սպա Գուրգեն Մարկարյանը, որը գործողման էր ուղարկվել Բուդապեշտ ՆԱՏՕ-ի գործընկերություն հանուն խաղաղության ծրագրով, քնած ժամանակ դաժանաբար սպանվել էր Ռամիլ Սաֆարովի կողմից. Նախագահ Սարգսյանն այսօր արտակարգ խորհրդակցություն է հրավիրել Հայաստանում հավատարմագրված ՄԱԿ-ի անդամ պետությունների դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարների եւ Հայաստանում գործող միջազգային կառույցների ղեկավարների մասնակցությամբ, որտեղ ներկայացրել է Հունգարիայի մայրաքաղաք Բուդապեշտում Հայաստանի զինված ուժերի սպա Գուրգեն Մարկարյանին 2004 թվականին ազգային ատելության հողի վրա դաժանաբար սպանած ադրբեջանցի սպա Ռամիլ Սաֆարովին պատիժը կրելու համար Հունգարիայի իշխանությունների կողմից գաղտնի ադրբեջան տեղափոխելու փաստի կապակցությամբ Հայաստանի հանրապետության տեսակետը և Հայաստանի ազգային անվտանգության խորհրդի նիստում ընդունված որոշումը։ Ցավոք սրտի, այսօր արտարոց առիթով ենք ձեզ հրավիրել նախագահական նստավայր։ Ինչպես գիտեք, հայ սպա Գուրգեն Մարկարյանին սպանած ադրբեջանցի զինծառայողը Հունգարիայի կողմից վերադարձվել է Ադրբեջան և ինչպես մենք նախազգուշացնում էինք բազմաթիվ անգամներ, Ադրբեջանի նախագահի կողմից անհապաղ ներում է շնորվել նրան։ Դա տեղի ունեցել, քանի որ Եվրոպական Միության և ՆԱՏՕ-ի անդամ Հունգարիայի իշխանությունները գործարքի մեջ են մտել Ադրբեջանի իշխանությունների հետ։ Չեմ ուզում կրկին անդրադառնալ Գուրգեն Մարկարյանի սպանության հանգամանքներին, դրանք բոլորին քաչ հայտնի է։ Ինչպես ցույց տվեց դատավարությունը, այդ վայրագությունը տեղի ունեցել միայն այն պատճառով, որ Գուրգեն Մարկարյանը հայ էր։ Այդ հանցագործության կատարումից անմիջապես հետո, ինչպես Հունգարիայի իշխանությունները, այնպես էլ Եվրոպական Միության և ՆԱՏՕ-ի անդամ երկրները, մեր գործընկերները, մեզ անընդհատ հորդորում էին չքաղաքականացնել այս գործը, մեզ անընդհատ հորդորում էին վստահել այդ կարևոր դաշինքի անդամ հանդիսացող Հունգարիայի արդարադատությանը։ Մենք ամենայն ուշադրությամբ հետևում էինք ոչրագործի շուրջ բոլոր զարգացումներին։ Հունգարիայի նախագահի, խորհրդարանի խոսնակի, արտաքին գործերի նախարարի, դեսպանի հետ մեր յուրաքանչյուր հանդիպման ժամանակ այս հարցը արձարծվել է։ Եվ մենք բազում անգամ ստացել ենք հավաստիացումներ, որ հանցագործի վերադարձ Ադրբեջան կամ փոխանցումը բացառվում է։ Նույնն են ասել մեր հարցումներին ի պատասխան Հունգարիայի արտաքին գերատեսչությունում և խորհրդարանում վերջին օրերի շփումների ընթացքում։ Տեղի ունեցած ուխտադրուժ զարգացումների արդյունքում մարդասպանը հայտնվեց Բաքվում և ազատության մեջ։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին, ապա ես ոչինչ չունեմ ասելու, ուղղակի ոչինչ չունեմ ասելու։ Այդ երկիրը իր քայլերով խոսում է իր մասին, և ես չէ, որ դա պետք է բացատրեմ։ Պարոնայք դեսպաններ, իկնայք, իրենց այս համատեղ գործողություններով Հունգարիայի և Ադրբեջանի իշխանությունները դուր բացեցին նման հանցագործությունների կրկնության համար։ Այս որոշմամբ նրանք ուղերձ են տալիս մարդասպաններին։ Նրանք այսուհետև գիտեն, որ էթնիկ կամ կրոնական ատելության հողի վրա կատարված սպանությունը կարող է անպատիժ մնալ։ Ես դա հանդուրժել չեմ կարող, Հայաստանի Հանրապետությունը դա հանդուրժել չի կարող, և հայ ժողովուրդը դա չի ներելու։
Ես պաշտոնապես հայտարարում եմ, որ այսօր մենք կասեցնում ենք Հունգարիայի հետ դիվանագիտական հարաբերությունները և բոլոր պաշտոնական կապերը։ Մենք ակնկալում ենք մեր բոլոր գործընկերների հստակ և միանշանակ գործողությունները այս դեպքի կապակցությամբ։ Այս ամենը հանդուրժողները վաղը պատասխան են տալու պատմության առջև։ Կիսագործողություններն ու դատարկախոսությունները մեզ համար անընդունելի են։ Տեղի ունեցածի հանդեպ գործողությունների հիման վրա ենք մենք դատելու հայ ժողովրդի անվտանգության հանդեպ մեր գործընկերների վերաբերմունքի մասին։ Խնդրում եմ ձեզ ամենաշտապ կերպով փոխանցել իմ այս անձնական ուղերձը ձեր պետությունների ղեկավարներին ու կառավարությունների ղեկավարներին։ Այսքանը, չգիտեմ, իմաստ ունի հարց ու պատասխան սկսել, թե ոչ։ Կարծում եմ, որ ոչ, որովհետև իրոք տեղի ունեցածը մի այնպիսի բան է, որ նորմալ մարդու, նորմալ գործիչի ուղեղի մեջ շատ մեծ դժվարությամբ կարող է տեղավորվել։ Չեմ ուզում ավելորդ բառեր ասել, բայց զարգացած երկիրը, իրեն քաղաքակիրթ համարող երկիրը իրավունք չունի այսպես վարվելու։ Եվ այդպիսի երկիրը արժանի է իր գործընկերների գնահատականի։ Շնորհակալ եմ, տեսություն ձեզ։ Նշեցինք, Հանրապետության նախագահը հրավիրել էր ազգային անվտանգության խորհրդի նիստ Հունգարիայի մայրաքաղաք Բուդապեշտում հայկական բանակի սպա Գուրգեն Մարկարյանին ազգային ատելության հողի վրա։ Դաժանաբար սպանած ադրբեջանցի սպա Ռամիլ Սաֆարովին պատիժը կրելու համար Հունգարիայի իշխանությունների կողմից գաղտնի ադրբեջան տեղափոխման փաստը և ստեղծված իրավիճակում Հայաստանի Հանրապետության կողմից ձեռնարկվելի քայլերը քննարկելու նպատակով։ Սերժ Սարգսյանն ընդգծել է, որ սա պարզ մարդասպանություն չէ, սա մարդասպանություն է ազգային հողի վրա և արդարացվում է Եվրոպական Միության անդամ երկրների իշխանությունների կողմից, ինչը Հայաստանի նախագահի խոսքով շատ վատ հանգամանք է։ Գիտեք ինչ է տեղի ունեցել, Գուրգեն Մարկարյանի սպանած Բաշի Բուզուկը Հունգարիայի իշխանությունների կողմից վերադարձվել է Ադրբեջան, իսկ Ադրբեջանի նախագահը ներում է շնորել այդ մարդասպանին։ Բնականաբար մենք չենք կարող դա հանդուրժել, ներ հիմա որոշենք մեր անելիքները։ Առաջինը, որ միանշանակ և արդեն արված է Պաշտպանության նախարարի կողմից և Գլխավոր Շտաբի պետի կողմից բարձրացվել է մեր զորքերի զգոնությունը, դա անհրաժեշտ պայման է։ Երկրորդ, Գորի Գուրգենիչ, խորհրդակցությունից հետո անմիջապես կգաք ինձ մոտ, հատուկ հանձնարարություն եմ ձեզ տալու։ Երրորդ, ուզում եմ, որպեսզի հիմա մենք քննարկենք Հունգարիայի հետ դիվանագիտական հարաբերությունների շարունակելու հարցը։ Չորրորդ, կարծում եմ ճիշտ կլինի, որպեսզի ազգային ժողովը նիստ գումարի և այս հարցը քննարկի։ Հաջորդը, ես կարծում եմ, որ արդեն վաղը պետք է նամակներ պատրաստել Մինսկի խմբի համանախագահ երկրների ղեկավարներին։ Հաջորդը, ես կարծում եմ, որ պետք է համապատասխան ցուցումներ տալ մեր դիվանագիտական բոլոր կառույցներին։ Ես արդեն կապվել եմ մեր ավանդական կուսակցությունների ղեկավարների հետ։ Կարծում եմ, որ նաև արտերկրում մեր ժողովուրդը պետք է հատականը տա։ Կարծում եմ, որ Հունգարիայի իշխանությունները պետք է հասկանան, որ կոպիտ սխալ են կատարել։ Նրանք փաստորեն գործարքի մեջ են մտել ադրբեջանի իշխանությունների հետ։ Եվ ադրբեջանական կողմի մեկնաբանությունները, որ արդեն մեկ տարուց ավելի գաղտնի բանակցություններ են վարում, և որ հարցը վերջնականապես լուծվել է Հունգարիայի վարչապետի Բաքու պաշտոնական այցելության ընթացքում, խոսում է այն մասին, որ այստեղ արդարադատության նախարարի որոշում չէ, այլ գործարքի մեջ մտած երկրների համաձայնեցված գործողություններ, իշխանությունների համաձայնեցված գործողություններ։ Եվ մենք պետք է
համապատասխան արձագանք անպայման ապահովենք։ Կոնկրետ պարագայում դա պարզ մարդասպանություն չի, մարդասպանություն էթնիկական հողի վրա արդարացվում է եվրոպական միության անդամ երկրի իշխանությունների կողմից։ Սա շատ վատ հանգամանք է։